ճիշտն ասած, խուլ համրությունը հիվանդությունն լինելով հանդերձ պարզվում է, որ տարածվում է մարդկային որոշ շերտերի մեջ և դառնում տևական չգրված կանոն։ Դիկտատորական ռեժիմով ապրող երկրներում համրության են դատապարտվում բոլոր այն արտահայտությունները, որոնք դեմ են տվել դիկտատորին։ Այդպես էր ասենք ԽՍՀՄ ժամանակաշրջանում և նույնիսկ հսկայական, գրաքննական հաստատություն կար, որը կոչվում էր Գլավլիթ։ Նա հետևում էր ռադիո, հեռուստատեսությունը, թերթերը, կային հատուկ ուրեմն պաշտպանական կամ պաշտպանության համար երկրի անվտանգության ծառայողներ, որոնք լրտեսում էին մարդկանց, և փաստորեն տաբու էր հայտարարված այնպիսի մտքերի արտահայտությունների համար, որոնք դեմ են դիկտատորին, այսինքն թե համրության էին դատապարտում որոշ թեմաներ։ Զարմանալիորեն գրաքննությունը մեզանում, այդ խուլ համրությունը մեզանում ունեցավ որոշակի նաև դարաշրջաններ։ Ստալինիզմի ժամանակ մարդիկ լռում էին ահու սարսափով, համրեին։ Խրուշչովի ժամանակ պետք էր խոսել միայն այն, ինչ որ ասվում էր վերևներից, մնացած հարցերում համրեինք։ Բրեժնևի ժամանակ չպետք էր ասել այն, ինչ վերևից չի ասվում։ Գորբաչովի պերեստրոյկայի ժամանակ մարդիկ սկսեցին հավատալ, թե իրենց ասածը վերևներում լսում են։ Այնինչ պարզվում է, որ երբոր որոշ դասակար կամ մարդկության մի հատված դատապարտում է այս կամ այն թեմայով համր լինելուն, միաժամանակ խլանում են նաև իշխանավորները։ Դրա վառ օրինակը ժողովրդաբարական երկիրն է և հատկապես մեր երկիրը։ Թույլատրվում է խոսալ ըստ խմբերի, ասենք ընդդիմախոսները կարող են խոսել միայն ինչ որ տեսնում են, ասենք քղք։ Դիմադիրները որպես կանոն նույն երևույթներին ասում են պուպուշ, և ստացվում է, որ այս երկու խմբերը դատապարտված են միայն նույն ձևով մտածելուն, մնացած դեպքերում, մնացած երևույթների նկատմամբ խուլ և համր են։ Դա ասենք հանրության մեջ։ Իսկ եթե մենք նայելու լինենք, թե ինչ է կատարվում իշխանությունների, այսպես ասած, էշելոններում, ապա կտեսնենք, որ զարմանալիորեն խլությունը բավականին մեծ տարածում է գտել այդտեղ։ Նախ ասենք, որ ձայնը, որպես կանոն, չափվում է դեցիբելով։ Ամենացածր ձայնը, որ կարող է որսալ մարդու ականջը, դա 10-ից 15 դեցիբելն է։ Սովորական խոսակցությունը գնահատվում է 35 դեցիբել, շշուկի 20, բղավոսները 60, 90-ը արդեն աղմուկն է, 120-ն արդեն խլացուցիչ։ Իսկ մեզանում հավասիկ թեկուս 120 դեցիբելով գոռա, միևնույն է բյուրոկրատ իշխանավորները, նրանք, ովքեր իծն է բյուրոկրատ են ծնվել, չեն լսի քեզ, 220 դեցիբելով գոռա, որքան ուզում ես ասա, որ թանկացում է, այլևս անհնար է այդքան թանկացում է, որ կոռուպցիա կա, որ թալան կա, որ արտագաղթ կա, որ գործազրկության դեմը չեն կառնում, նրանք չեն կարողանում լսել։ Ահա այստեղ է, որ մենք լրջորեն պետք է մտածենք մեր ղեկավարների առողջության մասին, հարգելի բարեկամներ, հատկապես ունկերի լսողության։ Ի վերջո մարդը դատապարտված է խլության, և դա մեզ պետք է բավականին ցավ պատճառի։ Կամի հնար, դա խուլու համրերի լեզուն է, դեռևս 17-րդ դարում ֆրանսիացի Շարլ դե Լապին ստեղծեց խուլ համրերի համար շարժումներով հարաբերվելու հնարը, հետագայում նույնիսկ նրանք տարրեր էին ցույց տալիս մատներով, իսկ այժմ արդեն հատկապես հակված են այն կարծիքի, որ պետք է շուրթերին նայել մարդկանց։
Բայց ես ոչ մի կերպ չի ստացվում, որպեսի մենք շուրթերով խոսենք ղեկավարների հետ, որպես կանոն թույլատրում են մի քանի տարին մեկ կողմ կամ դեմքը վերարկելու եւ այդտեղ էլ ահա հանդես է գալիս մեկ ուրիշ աղտք, չնկատելու, չտեսնելու հետաքրքիր վարակը։ Գիտեք, նմանօրինակ հիվանդությունները միայն մեր երկրում չեն, որպես կանոն դրանք նոր զարգացող երկրներում լինում են, բայց մեր երկրում դա ցցուն կերպով երևում է, որովհետև մենք նախ սկսում ենք գլուխ գովալ, թե մեզանում ամեն ինչ լավ է, և նկատելու չտալ, չլսելու տալ, չկարողանալ ասել, որ ընդհակառակը, ընկերներ, գլխի վար շատ վատ է։ Հարգելի բարեկամներ, այն վարակը, որ տարածված է մեզանում, երբ որ որոշ իշխանավորներ, հատկապես նրանք, ովքեր բյուրոկրատներ են, միանգամից խալանում են աթոռին նստելուց հետո, և այն զարմանալի տոկունությունը, որ ժողովուրդը կարողանում է մինչև 120 և ավելի դեցիբելով բղավել և ապարդյուն է անցնում, կարծում եմ պետք է այնուամենայնիվ մտահոգի մեր հանրությանը, և միակ հիմա հնարը, կարծում եմ, այն է, որ մենք ազգովի պետք է պաղատենք, խնդրենք Նոբելյան մրցանակներ տվող հանձնաժողովին, որ մի նոր անվանակարգ հնարի, անվանակարգ այն գիտնականի համար, ով կարող է այնպիսի մի սարք ստեղծել, այնպիսի մի մեծ գյուտ անել, որ մարդը, երբ որ նստում է պաշտոնին, անկախ նրանից դա կլինի բարձրաստիճան, պաշտոնյա նախարար, թե համայնքապետ, կարողանա լսել, չկորցնի լսողությունը, կարողանա տեսնել, չկորցնի տեսողությունը, մենք ամենուրեք դրա վկանենք, ինչքան ուզում ես ասա, աղբը հավաքել է պետք, չեն լսում։ Վանաձոր քաղաքը դարձյալ շարունակվում է կամայական նոր շինություններով լցվել, չի լսում, չեն տեսնում, ի վերջո մեր ցավն է, մեր համակաղակացիներն են, մեր երկրացիներն են, նրանց այդ հիվանդությունը բուժել է պետք, և ես կարծում եմ, որ եթե Նոբելյան մրցանակի հանձնաժողովը այդպիսի մի նոր անվանակարգ ստեղծի, գիտնականները շահագրգռված լինեն, գտնել այդ սարքը, այնպես որ նմանօրինակ ղեկավարները լսեն ժողովրդի ձայնը, ապա մենք ձեզ հետ միասին անչափ երջանիկ կլինենք, և ով գիտե, գուցե մենք էլ ձեզ հետ գրանցվենք Գիննեսի գրքում։ Միակ փրկությունը ինձ թվում է սա է, արդյոք սա է, արդյոք այլ հնար չկա, դա տեսեք ինքներդ։